Ողջույն, սիրելի հետևորդներ, կրկին ես եմ, Լույսնյակը։ Այս անգամ ևս կատարել եմ Pinduoduo կայքից գնումներ, և հիմա հերթով կբացենք, կտեսնենք։ Հուսով եմ ձեզ օգտակար կլինեմ ինչ-որ չափով։ Եթե հարցեր կլինեն, գրեք կոմենտում, չենք մոռանում բաժանորդագրվել, լայքել և այսպես։ Գնացինք, սկսենք մեր առաջին գնումից։ Ճիշտն ասած, հիմնականում ցելոֆաններից հանել եմ, որպեսզի շատ ժամանակ չվատնենք։ Ուրեմն, տեսնենք այստեղ առաջին գնումս, պատվերս։ Մի հատ շատ հետաքրքիր շորիկ եմ երեկոյան վերցրել։ Հիմա տեսնենք։ Ինքը վերև ներքև է։ Նայեք։ Հələ տեսեք, ինչ սիրուն է։ Հələ քարիկներին։ Նորաձև ոճով, ասեղնագործած, նայեք։ Այսպես կոճկվում է ինքը։ Թևերը կարճաթև են, որակապես, բնականաբար, էլի լավն է։ Եվ իմիջիայլոց որակի հետ կապված, նախորդ վիդեոյում էլ էի նշել, հիմա էլ եմ նշում, եթե ուզում եք գաղտնիքը նորմալ որակով ապրանք գնելու համար, ինձ գրում եք, ես ձեզ ասում եմ գաղտնիքը։ Սա վերևն էր, հիմա էլ ներքևը նայեք։ Յուբկան է ինքը։ Յուբկան ռեզինային չի։ Այստեղ ունի ցեպը չկա։ Նայեք։ Այսպես անեմ, որ լավ երևա յուբկան։ Տակը շատ սիրուն։ Ինքը շատ սիրուն շորիկ է ասեղնագործած, հարգելիներս։ Նու, երկարությունը շատ երկար չի, շատ էլ կարճ չի։ Արդեն կարող եք կտրել, ձեր հարմարությանը պետք է նայեք, հարգելիներս։ Էս էսպես։ Սա վերև ներքև։ Հաջորդը, անցնենք հաջորդին։ Էսպես։ Այստեղ վերցրել եմ մի շատ հետաքրքիր տաբատ, բայց տաբատը շատ լայն է։ Ես մի փոքր պետք է նեղացնեմ։ Հնարավոր է դուք չուզենաք նեղացնել, բայց իմ պարագայում պետք է նեղացնեմ։ Բայց ինքը շատ սենց հետաքրքիր ոճային տաբատ է։ Նայեք, այս տակի հատվածն է։ Հիմա բացեմ, նայեք։ Այսպես, այս դեմայի առաջնային մասն է։ Այստեղ գրպան է, գրպանը կա, այստեղ չկա։ Նո, հենց ձևն է այդպիսին։ Ինքը շատ լայն ոճ է ու իմիջիայլոց սենց լավ նստող կոնքերից հետ։ Լայնությունն էլ այսպես։ Հետևն էլ, հետևամասն էլ, նայեք։ Գույնը, ամեն ինչը լավն է, պարզապես մի փոքր լայն է, բայց էլի եմ ասում, լայն նախընտրողները շատ լայն կարող են չնեղացնել։ Իմ պարագայում նեղացնելու եմ, երեխեք ջան։ Ահա, սա էլ այսպես։ Էսա վերևից ներքև անեմ, որպեսզի ձեզ լավ երևա։ Այսպես, սա գալիս է, սա, ահա, այսպես։ Էս էլ տաբատը, երեխեք ջան։ Գների հետ կապված, էլի կարող եք կոմենտում նշել, ես կգրեմ գնայինն էլ, ամեն ինչն էլ։ Հաջորդը։ Տեսնենք հաջորդը որն եմ ցույց տալու։ Այստեղ գնել եմ ամառային։ Շատ հարմար էր, ճիշտն ասած։ Գնեցի ամառային շորիկ, վերև։ Ինքը գործվածքային է։ Ճիշտ է, մի փոքր ինքը թափանցիկ է, կարող եք տակից մայկա հագնել, բայց ինքը շատ հով, գործվածքային, սիրուն։ Այսպես էս էլ։ Հուսամ, երեխեք ջան, մանրակրկիտ ձեզ ցուցադրում եմ, որպեսզի դուք հասկանաք։ Նկարը վերևում երևալու է։ Այսպես, սովորական, բայց կարևորը ինքը սենց հով է շատ։ Էս էլ էսպես։ Մեկ տարբերակ էլ եմ սրա նման գնել, նայեք։ Սա էլ մի քիչ ուրիշ մոդել է, բայց էլի շատ հարմար, նայեք։ Նույնպես գործվածքային, շոկացնող չի, իմիջիայլոց։ Նորից նկարը վերևում կտեղադրեմ։ Կոճակներով։ Էս էլ էսպես։ Իմիջիայլոց այնքան շատ գնումներ եմ կատարել, պատվերներ, հարգելիներս։ Այնպես որ դուք բաժանորդագրվեք, լայքեք։ Այստեղ մեկ տաբատ ևս կատարել եմ, բայց արդեն եղբորս որդու համար, նայեք, ինքը շատ հետաքրքիր է, երկու գույնի է, բաց սեռի, այսպես և մուգ, ու շատ որակով է, նայեք։ Շատ նորաձև տաբատ է, շատ, նայեք, այսպես անեմ, որպեսզի գույնը լավ երևա, իրա ձևը, երկու գույնանի է և նորաձև շատ։ Էս էլ էսպես, տեսեք։ Այստեղ շատ ցուցադրելու բան չկա։ Այստեղ ևս կատարել եմ մայրիկիս, մի հատ շատ սիրուն, ինքը էլի շորիկ է։ Շատ հետաքրքիր է։ Ինքը ոչ շոկացնող է, երեխեք, հետևորդներ ջան, սիրելիս։ Ինքը ոչ շատ շոկացնող է, նայեք մատերիալը, նայեք։ Թափանցիկ չի, ասեմ իմանաք, թափանցիկ չի։ Թևերը այսպես։ Holiday-ի նման է, լայն։ Շատ սիրուն ոճ է, շատ։ Նայեք, ևս այստեղ բաց է, կտրվածքով։ Հետևը սովորական, առանց որևէ ինչ-որ բաների։ Էս էսպես անեմ, որպեսզի լավ երևա։ ԵՒ տաբատը։ Տաբատը ինքը սենց կարճոտ է։ Նայեք։ Սենց իրա շնորհοκների հետ։ Ռեզին։ Եվ ցույց տամ ներքևի հատվածը ևս լայն և էլի կտրվածքով։ Կտրվածքը ևս կա։ Որակը շատ լավն է, ոչ հաստ է, ոչ բարակ։ Կարող եք, այսպես ասած, ձմռանն էլ հագնել։ Էս էլ այսպես։ Հուսամ մայրիկիս դուր կգա, դեռ չեմ ասել։ Այստեղ ևս մի տաբատ, մեկ տաբատ եմ գնել։ Ինքը շատ սիրուն է, շատ։ Ու լայն չի ինքը։ Սենց անեմ, որ ձեզ լավ երևա։ Նայեք, կնոպչկաներով, այսպես, չեք կարող իրան արձակել։ Կնոպկաներն ա սիրուն, մինչև ներքև չի արձակվում։ Լայն չի, նեղ չի, նորմալ, սենց, այն որ ասում են, իսկը իմ ուզածն ա։ Այս կնոպկաների համար եմ գնել այս շալվարը։ Այսպես, սովորական, առօրյա, ամենօրյա տաբատ ա ինքը։ Հարգելիներս։ Որակը նույնպես լավ է։ Ահա, վերջ, էս էլ տաբատը։ Ամենօրյա տաբատը։ Հաջորդը այստեղ կատարել եմ հիմիկվա եղանակին համահունչ ժիլետիկ։ Ինքը, այսպես ասած, լայն է, կարող եք կողերից, նայեք, իրան կփացնել, այսպես։ Կարող եք լայն հագնել, կարող եք կփացնել։ Համ ցեպչկաներն ունի, համ կնոպչկեքը։ Ու որակը լավն է, շատ։ Ինքը սրբվող է մատերիալը, նայեք։ Շատ սիրուն է, գրպաններով։ Ու ամենակարևորը էժան։ Որակը, այն որ ասում են, գարանտիրую։ Էս էլ ժիլետիկը։ Տեսնեմ հաջորդը այստեղ ինչ ունեմ։ Ընտրել եմ նաև էկո կոժայի կուրտկա։ Նայեք։ Գժվելիք է։ Երեխեք ջան, գժվելիք։ Հələ նայեք սիրունությանը։ Հələ որակը նայեք։ Մոտիկից ցուցադրեմ, որ տեսնեք, հələ որակին։ Դրա համար եմ ասում, կգրեք կոմենտում, գաղտնիքը կասեմ ոնց որակապես ընտրեք։ Էս էսպես իրա գոտին լիքը գրպաններ ունի, էստեղ ունի, էստեղ ունի, էստեղ ունի, չեմ տեսել։ Էս գրպան չի, պարզապես ցուցադրական ինչ որ բան է։ Այստեղ ձեռքերին ունի ևս ցեպչկաներ, սիրուն։ Այստեղ հետաքրքիր ևս սենց ցուցադրական ինչ որ գրպանատիպ։ Այստեղ այսպես։ Էս էլ հետևը, սովորական։ Այսպես ցուցադրեմ, որ ևս պարզ երևա, որ հասկանալի լինի։ Խորհուրդ եմ տալիս, դուք էլ գնեք նույնից, որովհետև պետք է շատ որոնեք, որպեսզի որակապես լավը գտնեք։ Միանգամից այսպես ես չեմ ընտրում, էլի։ Այստեղ ևս մեկ վերարկու, մոդայիկ նորաձև, արդեն հասկանալի է ինձ մաձես, որից է, նայեք։ Այստեղ բրդյա, M ռազմերն է։ Գնել եմ ինձ և հարսիկիս։ Երկու հատ եմ գնել։ Նայեք, այստեղ պրյաժկեքն է, այստեղ կարող եք համ էսպես, համ էսպես հագնել։ Պրյաժկեքով սիրուն, հաստ, շատ հաստ, որ ձմեռը չմրսեք։ Պրյաժկեքն ա էլի, կարող եք։ Սա գիտեք ոնց, այսպես կարող եք իրան կոչկել, ևս այստեղ պրյաժկաներ ունի։ Սենց, որ ուզում եք վիզը փակ լինի, կարող եք այսպես պրյաժկաներով փակել։ Եթե ոչ, արդեն այսպես ծալում ենք, սիրուն, էսա ցեպը կոչկեմ, որ հասկանալի լինի։ Նայեք, ներքևն էլ ցուցադրեմ, սենց ա էլի, բրդյա։ Գրպանները կա։ Այստեղ սենց։ Հետևամասն էլ ցուցադրեմ, երեխեք, նայեք։ Էլի իրա բրդի ձևերով, բրդյա։ սիրուն, կողերն էլ։ Էլի շատ սիրուն, կուրտը չկայ, Էլի որակը բարձր, տաքուկ, ամենակարևորը։ Շատ սիրուն է։ Երեխեք, հուսամ ձեզ օգտակար կլինեմ։ Եվ այստեղ ինչ ունեմ, տեսնենք։ Եվ վերջինը, նայեք։ Լասիկից համար եմ գնել ևս։ Շատ սիրուն, սենց երեկոյան զգեստ է։ Ոչ ճոխ, սենց ասած։ Նուրբ, ճիշտ է, սրա սպիտակն էլ կար, բայց ուզեցա սպիտակը վերցնել, բայց սպիտակը վերջացել էր, դրա համար ասացի սևը վերցնեմ, քանի սևն էլ չի վերջացել։ Նայեք, թևերը ինքը թափանցիկ է, այսպես։ Թափանցիկ, սիրուն։ Այստեղ սենց մեջտեղը։ Մի փոքր երկար է իրեն, կտրելու ենք, ծնկից վերև սարքենք, բայց կարող է ով գնի, իրան հարմար լինի, այդպես էլ հագնի։ Սենց։ Ինքը շատ նուրբ շորիկ է, էլ եմ ասում, ճոխ չի։ Սենց ամենօրյա առիթների հետ կապված։ Նայեք, բայց այստեղ ինքը այսենց սենց է, ոչ թե կպած է, այլ սիրուն էսպես։ Շատ սիրուն շորիկ է, նուրբ։ Սպիտակը որ լիներ, ավելի լավը կլիներ, բայց համենայն դեպս էլի ոչինչ։ Երեխեք ջան, եկեք այսքանով ավարտենք։ Այսքանն էր իմ գնումները այսօրվա։ Բաժանորդագրվում եք, լայքում եք անպայման։ Էլ եմ ասում, եթե նմանատիպ վիդեոները ակտիվություն ունեցան, եւս նորից կտեղադրեմ։ Այնպես որ լավ եղեք ու սպասեք նորությունների։ Հաջողություն։